Կանադայի խորհրդարանի ընտրությունների արդյունքով իշխանության է եկել ընդդիմադիր լիբերալ կուսակցությունը։ Լիբերալների առաջնորդ Ջասթին Թրյուդոն ապրիլի 24-ին Հայոց ցեղասպանության 100-րդ տարվա կապակցությամբ հանդես էր եկել հայտարարությամբ, վկայակոչելով ցեղասպանությունը ճանաչելու պատճառները։ Ընտրություններից հետո Ջասթին Թրյուդոն խոստացել է, որ կղեկավարի կառավարությունը։ 9 տարի շարունակ վարչապետի պաշտոնը զբաղեցրած Սթիվեն Հարփերն ընդունել է իր գլխավորած պահպանողական կուսակցության պարտությունը։ Հազարավոր միգրանտներ սպասում են Եվրամիության տարածք մտնելու հնարավորությանը Սերբիայի եւ Խորվաթիայի սահմանին։ Միգրանտները գիշերն անցկացրել են ցրտին դիմակայելու միջոցների փնտրտուքով։ Ապաստան փնտրողների հոսքը շարունակվում է։ Այստեղ կանգնած են, քանի որ սահմանափակ թվով մարդիկ կարող են ներս մտնել, բացատրում է փախստականների հարցերը սահմանին կարգավորող ՄԱԿ-ի ներկայացուցիչը։ Հարյուրավոր մարդիկ այսօր ճեղքել են Խորվաթիայի սահմանը պահպանող ոստիկանական պատը եւ մտել Սլովենիա։ Ոստիկաններն ու զինվորականները Սլովենիայի Ռեջոնս գյուղում հավաքված միգրանտներին ուղեկցել են մինչև նրանց համար նախատեսված ճամբար։ Դիարբեքիրի փաստաբանների պալատի ղեկավար Թահիր Էլչին ձերբակալվել է ահաբեկչության քարոզչության կասկածանքով։ Նա մեկնաբանել էր քրդական աշխատավորական կուսակցության շուրջ ստեղծված իրավիճակը։ Թահիր Էլչին ոստիկանների ներկայությամբ հայտարարել է, եթե փաստաբանների պալատի նախագահը քրեական հետապնդման զոհ է դառնում եւ ձերբակալվում իր հայտարարությունների համար, դա պարզ ցույց է տալիս, թե որտեղ է հասել այս երկրում խոսքի ազատությունն ու ժողովրդավարությունը։ Թուրքիայի արդարադատության նախարար Քենան Իպեկն առաջարկել է սպասել դատավարությանը։ Ֆրանսիական ազգային ճակատի առաջնորդ ծայրահեղ աջակողմյան կուսակցության հիմնադիր Ժան-Մարի Լե Պենն իր գործով դատավարության մեկնարկին խոսքի ազատության ոտնահարում է որակել իր դեմ մեղադրանքներ ներկայացնելու փաստը։ Քրեական գործը հարուցվել էր 2011-ին, երբ Լե Պենը փողոցում մահմեդականների աղոթքները համեմատել էր Ֆրանսիայի նացիստական շրջափակման հետ։ Նրանք, ովքեր ինձ մղում են դեպի քրեական դատարան, պատասխանատու են խոսքի եւ կարծիքի ազատության խախտման համար եւ միլիոնավոր ֆրանսիացիներին հուզող խնդիրներն առաջ քաշող քաղաքական առաջնորդի գործունեությունը կասեցնելու պետության հեղինակության համար, հայտարարել է Մարի Լե Պենը։ Հարավային Կորեայի շուրջ 400 բնակիչ տասնամյակներ անց առաջին անգամ ստացել է հնարավորություն հանդիպել Հյուսիսային Կորեայում բնակվող հարազատներին։ Ան Յոն Յոնուն պատրաստվում է 60 տարի անց հանդիպել քույրերին։ Նա 1950 թվականից կապ չունի քույրերի հետ, պատերազմի մեկնարկին փախել էր Հարավային Կորեա։ Հյուսիսային Կորեայում էին մնացել նրա բոլոր հարազատները։ Այսօր FIFA-ի գործադիր հանձնաժողովը կայացրել է որոշում, մերժելով ֆուտբոլային սկանդալի պատճառով նախագահի ընտրությունները հետաձգելու առաջարկը։ Ըստ հաղորդագրության FIFA-ի նախագահի ընտրությունները տեղի կունենան 2016 թվականի փետրվարի 26-ին։ Սեպտեմբերին Էթիկայի հանձնաժողովը որոշել էր 90 օրով կասեցնել FIFA-ի նախագահի պաշտոնակատար կոռուպցիոն մեղադրանքներով քրեական գործում ներգրավված Զեփ Բլատերի, UEFA-ի ղեկավար Միշել Պլատինիի եւ FIFA-ի գլխավոր քարտուղար Ջերոմ Վալցկեի դիազորությունները։